Ես ընդամենը ասում եմ մի բան։ Էդ իմ երկու թոռների արցունքների համար հետո պատասխան կտամ։ Պատասխան կտամ ոչ թե ահաբեկում եմ, այլ պատասխան կտա կռվելով։ Կռելու եմ մեկ է։ Գյումրեցիների ջիգարի։ Ուրեմն խփեք ինչքան կարող եք, կալանավորեք ինչքան կարող եք, կալանավորեք ում ուզում եք, իմ վրա էլ եք քրեական գործ հարուցել, կարող եք ինձ էլ կալանավորել, պետք է մանդատից էլ, կուզեք այսօր էլ մանդատից է հրաժարվին, որ հնարավորություն ունենաք շուտ կալանավորելու։ Այդ խառնակչության վերջը տվեք։ Երեկ ասեցի, այս ատորը չարժի այդքան, որ քաղաքի մեջը ձեր տղուն դրեցիք այս վիճակի մեջ։ Այդ տղեն, այս քաղաքում քչից շատից ապրած անուն, հարգանք, պատիվ ունեցող տղա էր, ինչ երեցիք այդ տղու գլուխը։ Դուրերը եկավ այսօրվա այս հանդիպումը։ Դուրերը եկավ ամբողջ օրը այս տղուն դրեցիք պատուդար ու այս վիճակի մեջ այդ տղուն գցելու իմաստը ո՞րն էր։ Ինչ է երեկ ձեր դավադրությունը գյումրեցիների նկատմամբ բացահայտել էի, ինչ է բացահայտ ասեցի, ռիսկ ունեցա կանգնել շիտակ ասել, որ իշխանությունները ընդդիմադիր թեկնածուներից մեկին ուռճացնում են, արհեստական տոկոսներ են տալիս այդ թեկնածուին, որպեսզի վաղը մյուս օր գյումրեցին չուզենալով այդ թեկնածուին քաղաքապետ տեսնել, չգնա Մարտուն Գրիգորյանի օգտին քվեարկի, չգնա քվեարկի։ Երեկ, մի րոպե, մի րոպե։ Երեկ հստակ բացահայտումը արել եմ։ Բացահայտումը անելուց հետո գիտե, երեկ իրկուն գրասենյակում ասել եմ, պատրաստվեք ձերբակալությունների, պատրաստվեք, ես գիտեմ ինչ եմ ասել, ես գիտեմ ինչ եմ խախտել, ես գիտեմ ինչ ծրագիր եմ փչացրել։ Կոնկրետ էլի պնդում եմ, Վարդան Ղուկասյանի միջոցով ուզում էին քաղաքը տանեին, էդ եք ուզում իմանալ, չենք թույլ տալու։ Գյումրեցիներ ջան, Մարտուն Գրիգորյանը իրա ձենը պահելու է, հորս էլ կալանավորեն, կնստի, ոչինչ թող նստի, տղուս է կալանավորեն, թոռներիս կպահեմ, չէ ախպերներս կպահեն, խնդիր չկա։ Ուրեմն էլի տեղ ասեմ, մյուս տղաներիս է կալանավորեք, ինձ է կալանավորեք, մեր տան կանայք կարող են էլի որպես տղամարդ իմ ընտանիքս կպահեն։ Դուք մտածեք, որ վաղը մյուս օր քաղաք չեք կարողանալու դուրս գաք։ Դուք մտածեք, որ այս տարին է կանցնի, այս իշխանությունն է կերտա։ Գրիգորյան Մարտունը երեք իշխանությունների օրոք եղել է ընդդիմություն, երեք իշխանությունների օրոք եղել է պատգամավոր, երեք իշխանությունների օրոք փորձել են Մարտուն Գրիգորյանի դուխը կոտրել, փորձել են Մարտուն Գրիգորյանին ճնշեն, երեքի մոտ էլ չի ստացվել, չի ստացվի նաև ձեր մոտ, չի ստացվի նաև ձեզանից հետո գալացողի 26 թվին ով որ եկավ, իրա մոտ չի ստացվելու։ Լինելու եմ Գյումրու քաղաքապետը 26 թվից հետո էլ ով եկավ իշխանության, պարտավոր է հետս հաշվի նստելու, որովհետև գյումրեցիներն են իմ թիկունքին կանգնել։ Ուրեմն այս ամբողջ օրերի ընթացքում պահել եմ հավասարակշռությունս։ Եթե մտածում եք, որ հավասարակշռությունից դուրս եմ եկել, չարաչար սխալվում եք։ Եթե մտածում եք, որ վրդովվել եմ, այսպես չգիտեմ ինչի արդյունք է, չէ, իհարկե հեչ հաճելի չէ, որ տնից համ հորդ, համ թիկունքիդ են խփում, համ թևդ են կտրում։ Ուրեմն գիտեցեք, թակ թևով էլ եղնի, հետներդ կռիվ կուտամ։ Ուրեմն գիտեցեք, վախ չկա, գյումրեցիներ ջան, ձեր ջիգարը ուտեմ, 12 թվին էլ են ինձ այսպես վարվել, 12 թվին է ուրդեղ կմիացնեին, տո սպանություն, տո չիրեմ ինչ, տո ամեն ինչ իմ անվանս հետ կապել են։ Այսօր էլ պատրաստ եմ, սպասում եմ գազի գործ, տան գազը, տան լույսը, տան չիրեմ ինչը, գիտեմ, սպասում եմ, պատրաստել եք, ծրագրել եք, ուրեմն ինչ արել եմ, լավ եմ արել, եթե արել եմ։ Ուրեմն գյումրեցիներ ջան, եթե դուք պիտի խաբվեք այս մանիպուլյացիաներով, այս սուտ, ստից սարկած բաներով, կրող թեկնածուին իշխանությունը ուզում է խփել։ Ամսի 30-ին խնդրանքս է, բոլորդ մեմարտու պես ելեք ոտի։ Քաղաքացիական պայմանագիրը շանս չունի Գյումրիում կրելու, հստակ ասում եմ։ Ելեք ոտքի, մասնակցեք ընտրություններին, կրելու եմ այս ընտրությունները, կրելու եմ։ երկու հոգի տնից կալանավորված են, չափս չեմ անցնում էլի։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում գյումրեցիները ասեցին՝ ջան Մարտուն ջան, ցավը տանեմ, ամենահավեսով քարոզարշավ ենողն է, ամենադրայվով, սպես հավեսով, թիմս հաճույքով հավես է ստացել, հավես է ստացել քարոզարշավ ենելուց։ Վայելել է ամեն մեծ ձեռքբերումը, կամաց կամաց, այսպես տոկոս տոկոս վաստակելով ելել ենք ու պահել եմ հավասարակշռվածությունը։ Թիմի կանանց ուղղություն տալ, հարվածել, որպեսզի կանանց պատասխանեմ, բայց ես այդ տղեն եմ, որ կանանց պատասխանեմ, բայց ես այդ տղեն եմ, որ կանանց հետ մտնեմ կռվի մեջ, ուրեմն էլի պահելու եմ հավասարակշռվածությունս, էլի կրելու եմ, ուրեմն կրելուց հետո էլ որպես գործող իշխանություններ հետներդ աշխատելու եմ։ Էնպես եմ աշխատելու, որ էրնեք տակ էս օրվան, որ բարով են կալանավորել Մարտունի հորն ու տղուն, ու Մարտունը դրա արդյունքում գյումրեցիները ոտի ելան, Մարտունին ընտրեցին, ու սպես քաղաքապետ ունեցանք, որ գործող իշխանություններին էլ հետը պաշճակատ երավ իրար ուժեղ քաղաքապետ աշխատելով։ Ուրեմն հիշեք էս օրը, հիշեք էս օրը։ Ընտրվելու եմ, ընտրվելու ես։ Առաջ Աստված, ժողովուրդ ջան, ամեն ինչ լավ է լինելու, ես ճիշտն ասած այս պահին տեղյակ չեմ, չգիտեմ վերջին ինչ որոշում կայացրեցին, կալանավորեցին հորս ու տղայիս կալանավորել են թե չէ, գործը մտել է դատարան, Շիբինի ընտրակաշառքի պատրվակով տնից երկու հոգու կալանավորել են, իմ վրա է, չգիտեմ, գյումրեցիներին փայտ բաժանելու համար, թե չգիտեմ ինչի համար նմանատիպ մի բան էլ, ով ում հետ ինչ է խոսացել, որից տեղյակ չեմ, ծանոթացել եմ, ես էլ եմ մասնակցել այդ քննությանը, իբր թե ես էլ եմ դրա մեջ ներգրաված, ուրեմն 7 տարի ունեիք հնարավորություն։ Էնպես պահեիք այս քաղաքի ժողովրդին, որ այդ փեդի կարիքը չունենային։ Ձմեռը այս ցրտուն չմրսեին, մահանային տնակների մեջը, որ պատգամավոր Մարտուն Գրիգորյանը եթե արել եմ, չեմ արել, ժողովուրդ ջան, եթե արել եմ էլ, չեմ արել, եթե արած էլ լինեմ, ես ուրեմն 18 տարի եւ դրանից առաջ իմ ծնողներն ու հորեղբայրները արել են ու մենք էլի շարունակելու ենք անել։ Անկախ նրանից, որ չեք ուզում տեսնել, որ կա մարդ Գյումրիում, ով ձեռքը գրբանն է տանում ու այն կարիքավոր մարդուն օգնում է, օգնել եմ ու պիտի օգնեմ, բայց ցավը այն է, որ այս պահին Մարտուն Գրիգորյանին չեղած բանի համար քրեական գործ են հարուցում վրեն, իբր թե բան են գտել վրես կպնելու։ Հենց իրենց թեկնածուն, ով որ բացահայտ քարոզարշավի ժամանակ ասում է, ես նորմալ եմ ընդունում։ Անկախ նրանից, որ քաղաքային բյուջեի միջոցներից է շիբինապատումը արել այդ մարդը ու քաղաքային բյուջեից է մարդկանց տվել այդ փայտը օգնությունը, մարդը բառացի ասում է, պրծավ, էլի կղրկեմ։ Մենք բոլորս ուրախացել ենք, մալադես տղեն, կարիքավոր մարդ է, փեդ են ուզել, տվել է, պրծավ, էլի կու տա։ Որից մտքով կարող է անցնել, որ ձմեռը մրսող գյումրեցուն փայտ տալու համար բողոք ես մարդու վրա, որ գնան դատեն։ Ժողովուրդ, անհասկանալի է։ Մի խոսքով, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, ձեր ցավը տանեմ։ Պարոն Գրիգորյան, այսինքն այսօրվա տարածած ձայնագրությունը, որի մեջ նաև այդ վառելափայտի մասին էր խոսում, դա ենթադրաբար ձեզ էին վերագրում։ Չեմ էլ կարող հասկանամ, չեմ էլ կարող հասկանամ։ Ոնց որ թե այդ չի, այն ինչ որ ձայնագրությունը դրված է։ Ուղղակի ես մտածեցի, այդ Շիբինի գործն է, ասինք թե նորմալ է, էլի, կատակեցինք, բան արեցինք, մեր Շիբինը ձեր Շիբինին վնաս չի, տուդա, սյուդա, այդ վիճակների մեջ պարզվում է, այս մարդիկ գնացել են, հասել են, չգիտեմ, հեռուներ, խորացել են ու դրանով պայմանավորված լուրջ ուզում են Մարտուն Գրիգորյանին խանգարեն, կանխեն։ Անհասկանալի է, գյումրեցիներ, ասելիքը ձերն է։ Ես հիմա ասեցի, առաջադրվելուց է ասեցի, ես առաջադրվում եմ, թիրախ եմ դառնալու, թիրախ եմ դարձնելու ընտանիքիս անդամներին, թիրախ եմ դարձնելու ընտանեկան բիզնեսն ու մյուսը։ Արդյունքում իշխանությունները հետևողական գնում են այդ ամեն ինչին։ Հետո ասում են նախկինների ժամանակ, էս նախկինների ժամանակ են, դե որ այդքան նախկիններից եք խոսում, նախկինները հենց այստեղ տեղն է ասելը, որ նախկինները գոնե այդքանը հասկանում էին, գոնե այդքանը հասկանում էին, որ մարդու ընտանիքին, մարդու սրբությանը չի կարելի կպնել։ Քաղաքականություն է, կպնում եք, կպեք ընձի։ Ընտանիքիս անդամներին կպնել, որպեսզի որով որ ցույց տաք, որ ինձ ցավացնում եք, ընտանիքիս անդամներին կպնելով փորձեք նախկին իշխանությունների օրոք, բոլոր իշխանությունների օրոք ճնշվել եմ, փորձել են, խանգարել են, ոչ անձնական ֆինանսականին են կպել, ընտանեկան բիզնեսին, ոչ ընտանիքի անդամներին են կպել։ Իշխանություններ, գնացեք ընտանիքիս է կպեք, բիզնեսիս է կպեք, ինչին կուզեք կպեք, ընտանեկան բիզնեսին։ Հմ էլ մի ամեն լսեմ պատգամավորը բիզնես ունի։ Մեր խոսքով ամեն ինչ ունեցել ենք, աշխատանք ունեցել ենք, ապահովված ընտանիքի տղա եմ եղել, ես էլ եմ աշխատել, հերս էլ է աշխատել, հորողբերներս էլ են աշխատել, տղեկս էլ հմի շարունակում են աշխատել։ Այս քաղաքի մեջը բարիք ստեղծող մարդիկ ենք եղել, հեչ մեկի գրպանը չենք մտել, պետական բյուջեի հետ կապ չենք ունեցել, մենք մեզնով էրել ենք, կարիքավոր մարդկանց հետ թիկունք ենք կանգնել, կանգնել ենք ու էլի պիտի կանգնենք։ Գյումրեցիս կարիք ունեցավ, կանգնելու եմ, Արցախցիս կարիք ունեցավ, կանգնելու եմ, ինչքան է ցավ տա, կանգնելու եմ։ Շնորհակալ եմ ձեր սարոտ։